Հարգելի հետևորդներ, Զվարթնոց օդանավակայանն է։ Նոր մենք վայրէջք կատարեցինք եւ անձնագրերի ստուգման տեղում մեզ ինձ ահա եւ ընդհանրապես մյուսներին նույնպես այս թերթիկն են տալիս։ Ասում եմ, սա ինչ է, ասում են, իրազեկման թերթիկ է։ Ասում եմ, ինչու օդանավակայանում տպավորություն է երկիր մտնողի մոտ, որ մեր ազգը կաշառակեր է եւ կաշառքով ընտրության գնացող է, եւ հենց օդանավակայանում մեզ այս թերթիկն են տալիս։ Ինչու՞մն է խնդիրը։ Դրա համար կան իրավապահ մարմիններ, դրա համար կա տարբեր քարոզչական լծակներ, ՀՄԵԿ-ից սկսած մինչև սոցիալական ցանցերով ու նույն իշխանության ձեռքի տակ եղած լրատվամիջոցներով։ Սա խայտառակություն է, որ երկիր մտնողին միանգամից ասում են, էս վերցրեք, որովհետև կարող է կաշառքով հանկարծ ընտրության գնաք։ Տեսեք ինչ է սպառնում ձեզ։ Սա խայտառակություն է։ Լավ կլիներ, որ մենք հիմա այստեղ վայրէջք կատարեինք, օրինակ իջնեինք, մեզ պատմեին մեր մայր տաճարի մասին, Զվարթնոց օդանավակայանում մայր տաճարի մասին պատմեին, որ սա առաջին քրիստոնեություն ընդունած ազգն է, պետությունն է, եւ ոչ թե մեզ սա տան ու ասեն, որ այստեղ ամեն ինչ կաշառքի մեջ է, տեսեք, հա ձեզ ինչ է սպառնում։ Ես ներսում էլ ասացի, հիմա էլ ասում եմ, որ սա ուղղակի խայտառակություն է։ Որևէ երկրում ես նման իրազեկման թերթիկ չեմ տեսել, որ հենց միջազգային օդանավակայանը իր երկիր ոտք դնողին ասի, թե տեսեք, սա տարեք, որովհետև լավ կկարդաք էլի, հանկարծ սխալ թույլ չտաք։ Այս սա ենք։